Ողջույն։ Կրկին եթերում ամերիկյան հանդիպումներն են։ Վերջերս մենք ծանոթացանք Նյու Յորք քաղաքին, սակայն իմ ծանոթությունը սկսվեց մի այցելությունից։ Իսկ այցելեցինք մի 135-ամյա անչափ էլեգան տիկնոջ, ով խորհրդանշում է ազատությունը, որ լուսավորում է աշխարհը։ Կարծում եմ կռահեցիք, որ խոսքս ազատության արձանի մասին է, որը Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ աշխարհում Դիտեք ուրբաթ նոյեմբերի 5-ին ժամը 22:00-ին Կարեն Էր Քոչարյան YouTube-յան ալիքով եւ սոցիալական ցանցերում։ Thank you.